էլ երկացված օրվա ճամբարականները։ Այսօր կխոսենք բարեկենդան տոնի մասին։ Բարեկենդան նշանակում է բարի կենդանություն, այն ուրախության և զվարճանքի օր է հիշեցնում։ Նախկինում դրանք հեթանոսական տոնախմբությունների օրեր էին, կատարվում են փետրվարին կամ մարտի սկզբին։ Տոնը հավանաբար կապ ուներ գարնան սկսվելու հետ և պատահական չէին զովարտությունները, որոնք արտնասնող բնության ուրախության դիմավորելու, մարդկանց վերակենդանացնելու խորհուրդ ունեին։ Մարդիկ մաղթում են միանց բարի կենդանություն։ Բարի կենդանի օրը խելահեղության են հասնում խնջույքները, բարերը և խաղերը։